Մոլդովայի անդիմադիր սոցիալիստերի կուսակցության առաջնորդ նախկին նախագահ Իգոր Դոդոնը հայտարարել է, որ նոյեմբերի 28-ին Կիշնևում զանգվածային բողոքի ցույց է անցկացնելու, բողոքելով նախագահական վերջին ընտրությունների արդյունքների դեմ։ Այս մասին հայտնում է RIA Novosti գործակալությունը։ Ավելի վաղ Դոդոնը բազմիցս քննադատել էր ընտրական գործընթացը, մատնանշելով քվեարկության ընթացքում հնարավոր կեղծիքները։ Հիշեցնենք, որ Մոլդովայում նոյեմբերի 3-ին տեղի են ունեցել նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Արևմտամետ նախագահ Մայա Սանդուն հավաքել է ձայների 55.3%։ Նախկին գլխավոր դատախազ սոցիալիստերի ընդդիմադիր կուսակցության թեկնածու Ծակուբով Գագաուզիայից Ալեքսանդր Ստոյանգլոն 44.6%։